Транспорти ев капи нахарар манук вартаня на айсор хусапес лерагрогнери хакакан харцери. Основарапес те вулканове ираканучан хама патас ханумайлура тенеран хостасле назгаин жогови нахагай ашхатаказми рекавари паштона. Вотчан патас хан. Нану инискчигити иден нахарари аторка хасни нор караварутюнум те воч. Ми без жаман перек это керева. Նմանատիպ անորոշ պատասխան նա տվեց նաև օրինաձերկիր կուսակցությունում իր մնալ չմնալու մասին հարցին։ Փոխարենը նա հաճույքով խոսեց իր ղեկավարած նախարարության վերաբերյալ այսօր կառավարության ընդունած որոշման մասին։ Ըստ այդ որոշման բոլոր պետական մարմինները պարտավոր են անցնել լիցենզավորված հակավիրուսային համակարգերի։ Ծրագրի նպատակն է պայքարել կիբեր հանցագործությունների դեմ։ Շատ երկրներ այդ թվում մեր երկրի ճանաչվել է որպես խոցերի այդ առումով։ Արկա համակարգչային փաթեթները, որ կամ հին են, կամ արդիական չեն։ Փոխել է բոլորը։ Մանուկ Վարդանյանը խոստանում է, կարճ ժամանակահատվածում փոխել պետական հիմնարկների համակարգչային անվտանգության և հակավիրուսային համակարգերը։ Նման գործով զբաղվող այսպես կոչված խակերները ևս նստած չեն և պարապ չեն նայում։ Իրենք ևս աշխատում են ուղղությամբ։ Պարոն Վարդանյանը վստահեցրեց, որ հաշվի առնելով միջազգային փորձը արդեն ընտրվել են համապատասխան հակավիրուսային փաթեթներ, որոնք արդյունավետ կպայքարեն կիբեր հանցագործությունների դեմ։ Նարին Էրիցյան, Հովսեփ Հովսեփյան, IP.